Սկսվեցինք հարգելիներս, ես հագել եմ այսօր իմ ամուսնու վերնաշապիկը, ելով ասիրում հագնի իր ամուսնու շորերը, ձեր բարձացրեք, գնացինք, ուրեմն, այսօր շատ հետաքրքիր թեմա է, թեման հետևյալն է, նևրոզների բուժման աստիճանական քայլեր հարգելիներս, ես ձեզ ներկայացնելու եմ 5 քայլ, ինչպես հասնեք լիարժեք բուժման, ամեն դեպքում մտնեք խորը ռեմիսիա, խորը ախտադադար, իրոք շպարգալկաս բաց է, և ուրեմն, երբ դուք ունենում եք որևէ մարմնական գանգատ, բնականաբար առաջինը պետք է դիմել համապատասխան մասնագետի, ճիշտ է, շատ ենք խոսել դրա մասին, այսինքն եթե առաջի անգամ ձեզ մոտ ծագում է սրտի արագ աշխատանք կամ աղիներն են վատ աշխատում, դաշնային ցիկլի փոփոխություն կա կանանց, եթե կանանց մասին խոսենք, անընդհատ գլխացավեր, հեվոց, դող, քրտնարտադրություն եւ այլն, այս ամեն ինչը նևրոտիկ բնույթի ախտանիշներն են, մարմնի միջոցով դրսևորված, եւ եթե նման խնդիրներ եք ունենում, միանշանակ առաջինը պետք է դիմել համապատասխան մասնագետի, կարդիոլոգ, էնդոկրինոլոգ, նյարդաբան եւ այլն եւ այլն։ Եվ երբ որ հետազոտվում եք ու ավարտում եք հետազոտությունը, բայց վերջ-վերջը ոչինչ չի հայտնաբերվում, այստեղ անպայման շատ կարևոր է, այլ մի գնացեք 10 տեսակ կարդիոլոգի մոտ կամ 10 տարբեր տարիքային խմբերի եւ տարբեր կրթություն ունեցող նյարդաբանների մոտ։ Հարգելիներս, նյարդաբան ասեցի, հիշեցի։ Տագնապային խանգարումը, դեպրեսիվ խանգարումը նյարդաբանը չի բուժում։ Խնդրում եմ, ֆիքսեք ձեր մոտ, ժողովուրդ։ Այն բուժում է հոգեթերապևտը, տագնապային խանգարումը, դեպրեսիան եւ հոգեբուժը։ Հասկացանք, որտեղ եթե դուք նյարդաբանի մոտ եք բուժվում, դուք կբուժվեք մոտարապես 5-6 տարի, բայց այդպես էլ չեք բուժվի։ Կներեք էլի նյարդաբաններ ջան, ես ձեզ շատ եմ սիրում, բայց դուք բուժեք ձեր նյարդաբանական խնդիրները, հա, հիվանդությունները։ Եվ ուրեմն ինչ եք անում, առաջին քայլով ասացի, հետազոտվում ենք անպայման, եթե կան ինչ-որ ֆիզիկական խնդիրներ, հայտնաբերում ենք, բուժում ենք, բայց եթե դրանից հետո էլ չի անցնում կամ ընդհանրապես ոչինչ չի հայտնաբերվում, դիմում ենք հոգեթերապևտի կամ հոգեբուժի։ Երկրորդ քայլն է սա։ Ուրեմն ընտրում եք մասնագետ, ով որ զբաղվում է հենց ձեր խնդրով, այսինքն հոգեբուժը կարա ախտորոշի եւ համապատասխան դեղորայքային բուժում նշանակի եւ իրեն զուգահեռ այդ ամեն ինչին միգուցե խորհուրդ տա ձեզ հետ անցնել հոգեթերապևտիկ աշխատանք, բժիշկ հոգեթերապևտի կամ կլինիկական հոգեբանի մոտ։ Կամ միանգամից դուք միգուցե որոշեք դիմել բժիշկ հոգեթերապևտի, ում մոտ աշխատանքը 2-ը 1-ում է, այսինքն համ դեղորայքային բուժման առաջարկ կստանաք, համ հոգեթերապևտիկ աշխատանք կարող եք անցնել, այս դեպքում եթե խոսքը իմ մասին է, ես երկրորդ խմբին եմ պատկանում, բժիշկ հոգեթերապևտ, ով որ ձեզ հետ կարա անցնել երկու աշխատանքներ միասին անցկացնի։ Եվ եթե դուք ինձ մոտ եք ուզում անցնեք համապատասխան բուժումը, կարող եք գրել WhatsApp-ի իմ հետևյալ համարին, հարգելիներ, ես աշխարհի տարբեր երկրներում ապրող հայերի հետ ես on-line շատ հաջող աշխատում եմ, այնպես որ կարող եք անցնել համապատասխան բուժում։ Երկրորդ քայլը ասացի, հարգելիներս, ընտրում եք բժիշկ առանց ֆանատիզմի, ընտրում եք բժիշկ ու վստահելի բժիշկ, կարող է ես չեմ, չգիտեմ, Պողոսով նանա, դիմում եք իրան ու լսում եք ինքը ինչ ասում, ուրեմն ինքը բավականին երկար, ընդհանրապես հոգեկան խնդիրները ժամանակ է պահանջում, որ վերջի հասկացվի ախտորոշումը, հա, լիարժեք։ Զրուցում է ձեզ հետ եւ առաջարկում է համապատասխան բնականաբար բուժում։ Տեսեք, ընդհանրապես տագնապային ու դեպրեսիվ խանգարումների դեպքում, նևրոզների դեպքում, եկեք հոգեբուժական խնդիրները մի կողմ դնենք, հա, պսիխոզները։ Եթե մենք խոսում ենք նևրոզների մասին, այստեղ բժիշկը ինքը կգնահատի, ձեզ մենակ հոգեթերապիան բավական է, թե դեղորայքային բուժում էլ է անհրաժեշտ։ Ու եթե տեսնում եք տագնապի աստիճանը այնքան բարձր է, որ չէ, մենակ հոգեթերապիան ստեղ ոչ մի բան չի անում, որտեղ հոգեթերապիայի համար պետքա տագնապի աստիճանը շատ բարձր չլինի, որ մարդը կարողանա ինքը իր հետ աշխատել։ Եթե տեսնում ենք շատ բարձր է, դեղորայքով մի քիչ իջեցնում ենք այդ տագնապը, որպեսզի մարդու կամային ոլորտը մի քիչ աշխատի ու կարողանա ինքը կոգնիտիվ աշխատանք տանել իր հետ, այսինքն իր մտքերի հետ կարողանա աշխատել, կարողանա վարքի փոփոխություն կատարել։ Ու եթե բժիշկը ձեզ ասում է հարգելիս, ահա այս դեղորայքներն եմ ես ձեզ առաջարկում, որոշ անձինք ես դեղորայք չեմ խմի։ Սա նշանակում է, որ
Սա ձեր հերթական, ձեր մոտ հերթական վախն է հարգելիներս, մնացած բոլոր կպչուն մտքերի հետ։ Ես ձեզ առաջարկում եմ լսել բժշկին եւ ընդունել համապատասխան դեղորայքը, բայց այստեղ շատ կարեւոր ու նուրբ պահ կա։ Եթե դուք տառապում եք նևրոտիկ հիվանդության որևէ այդ խմխում հիվանդություններից որևէ մեկով, կլինի դա կպչուն միտք, կլինի դեպրեսիվ խանգարում, կլինի տագնապային խանգարում, խոճապային խանգարում, ինչ որ կլինի, օբսեսիվ կոմպուլսիվ խանգարում, բոլորի մասն էլ հոլովակներ ունեմ, խնդրում թերթեք նայեք։ Ինչ էլ որ լինի, ձեզ միևնույն անհրաժեշտ է հոգեթերապևտիկ աշխատանք։ Ինչու՞։ Որովհետև դեղորայքը իզորու չի լուծել ձեր միջանձնային խնդիրները, իզորու չի աշխատել ձեր խորը համոզմունքների հետ։ Միգուցե դուք հոգու խորքում լավ աղջիկ եք խաղում եւ անդադ հարմարվում եք միջավայրի սպասելիքների հետ, ցանկությունների հետ, եւ որտեղից բուժվի ձեր տագնապային խանգարումը, եթե դուք ամբողջ կյանքում ծառայում եք ուրիշ մարդկանց։ Ոչ։ Իսկ այս գիտակցությունը ձեր ինչպես հարմար ապրել, այսպես ասած, ամեն դեպքում գոնե թեորիան ստանալ, կընտրեք հարմար ապրել, թե չէ, էլի ձեր ընտրությունն է, բայց գոնե տեսական մասը հասկանալու համար պետք է անցնեք հոգեթերապևտիկ աշխատանք, որ իմանաք որտեղ եք դուք ձեր կյանքը սխալ կազմակերպում ու որտեղից է ծագում այդ ոտքերը տագնապային ու դեպրեսիվ խանգարման։ 99% դեպքերում նևրոտիկ խանգարումները առաջանում են երկարատև կոնֆլիկտային իրավիճակների ընթացքում ծանր ապրումներ ունենալու թնիկ է երկարատև կոնֆլիկտային իրավիճակներում ծանր ապրումներ ունենալու հետևանքով զարգանում է, այո, այդ չարաբաստիկ նևրոտիկ խանգարումներից որևէ մեկը, կամ անմիջապես հուզական խանգարումներ, տագնապ, դեպրեսիա, ասենք մտածողության, ոլորտում կպչուն մտքեր եւ այլն, կամ մարմնի միջոցով անդադ սիրտը զարկում է, գլուխս անդադ ցավում է, մեկ էլ պահի տակ վատանում եմ, խոճապային խանգարում եւ այլն եւ այլն։ Ինչ եմ ասում, ուրեմն, սա որ քայլն էր։ Հոգեթերապիա, այո, սա երրորդ քայլն էր, այսինքն դեղորայքային բուժում եթե ստացաք, անկախ նրանից ստանում եք թե չէ, երրորդ քայլով հոգեթերապիա պետք է անցնեք պարտադիր, որտեղ եթե դեղորայքն է նույնիսկ ինչ որ ժամանակ ձեզ ռեմիսիա մտցնի, ախտադադարի փուլ մտցնի, դուք միևնույնն է, ինչ որ ժամանակ հետո նորից բախվելով սթրեսային իրավիճակի հետ գլուխը բարձրացնելու ձեր նևրոտիկ խանգարումը։ Չորրորդ կարևոր կետը ուզում եմ ասել հետևյալ իմ սիրելի հետևորդներ ու պացիենտներ։ Նևրոտիկ խանգարումների բուժման հարցում պետք է ունենալ համբերություն, որովհետև ինքը մի օրում չի անցնում, երկու օրում չի անցնում, ինքը անցնում է ամիսների ընթացքում եւ հոգեթերապևտիկ աշխատանքն էլ է երկար ու նույն դեղորայքներն էլ, որոնք նշանակվում են այդ խնդրի համար, էլի իրենց ազդեցությունը պետք է երկար լինի։ Այ օրինակ հակադեպրեսանտները պետք է խմել ամենակիչը, իրենց այդ դեպք չեմ ունեցել, բայց գրականության մեջ ասեմ 6 ամենակիչ գոնե 6 ամիս, բայց իմ պրակտիկայում 8 ամիս այդ ամենակիչն է, որ խմում են պացիենտները։ Ինչ անում հակադեպրեսանտը։ Հակադեպրեսանտները նշի որ ձեզ երջանկացնում են, ուղղակի վերականգնում են ուղեղի նեյրոմեդիատորները ընկալելու այդ սերոտոնինը, դոֆամինը, նորադրենալինը, այդ ընկալելու հնարավորությունը օրգանիզմի նորմալ ֆիզիոլոգիական հնարավորությունը վերականգնում են եւ դուք ուղղակի հնարավորություն եք ստանում տարածք եք ազատում, որտեղ հնարավորություն ունեք աշխատել ինքներդ ձեզ հետ կամ հոգեթերապևտի հետ եւ համապատասխան կարգավորել ձեր կյանքն ու տրավմատրությունը ըստ այդմ եւ այստեղ իհարկե նորից վերադառնանք այն կետին շատ ցանկալի է նաեւ հոգեթերապևտիկ աշխատանք անցնել, ասենց ասած, որտեվ դա շատ լավ օգնում է դեղորայքին։ Եվ որ 5-րդ կետը այս ամենակարևոր կետերից է, անջատում ենք կողքից ձայները, Օրինակ մի պացիենտ ունեմ, ամեն երեկո ինձ ինչ որ դեղ է ուղարկում, դեղի անում ինչ որ հավելում է ուղարկում, ինձ ասում է բժշկուհի, մի հատ կասես բանը, էսի հորքուրիս աղջիկն է խմում, լավ է զգում, կարամ ես է խմեմ։ Կամ 10 տղամարդ, 50 տարեկան։ Բժշկուհի ջան, կլինի ես դեղը ես խմեմ, որովհետև հորոք-որոս տղեն էլ ոնց որ իմ նման խնդիրներ ունի, ինքն էլ է այս դեղից խմում, կլինի ես էլ այս դեղից խմեմ, բայց ասենք ինքը բուժում ստանում է, էլի արդեն ուղղակի չէ, անպայման պիտի հորոք-որ տղու ասածն էլ անի։
Իմջալու լավ կպատմեմ այդ կատակ պատմությունը իրական պատմություն է, այսա կպատմեմ։ Ուրեմն ինչ եմ ուզում ասեմ այստեղ հարգելիներս, նայեք, անջատում եք ձեզ բոլոր տեսակի ինֆորմացիաներից, եթե դուք ինչ որ բուժում եք ստանում բժշկի մոտ, ուրեմն պետքա լսեք մենակ իրան ու անեք մենակ իր ասածները։ Եվս այն բանի օղու պատմությունն ասում է, գիտես, ես մենակ քո մոտ եմ բուժվում, պետք չի բուժվել, հորող տղու, հորքուրի աղջկա, տալի քրոջ, չգիտեմ, այնտեղ տարբեր մարդկանց մոտ պետք չի բուժվել, հասկանում եք։ Սա շատ կարևոր գործոն է, պետք չի լսել, որ ինչ որ մեկի նևրոզին X տեղ ազդել է, ուրեմն ձերն էլ է հետի, ոչ։ Հակադեպրեսանտները կոնկրետ շատ են ու շատ տարբեր են, իրանք ամեն դեպքի համար ընտրվում է համապատասխանը։ Եվ դուք չեք կարող ուղղակի որ վատեք գնաք ասեք հակադեպրեսանտ տվեք, ինչա՞ թե ձեր հորքուրի աղջիկը խմում է, մի արեք սա, խնդրում եմ ես ես։ Ուրեմն ինչ եմ անցնել կատակ պատմությանը, ասեմ, որ ես Telegram-յան հարթակում բացել եմ ամենակին փակալիք 18+ կանանց եւ աղջիկների համար, որտեղ դուք հնարավորություն ունեք անցնելու հոգեթերապևտիկ աշխատանք շատ մատչելի գնով արգելնես, ես այս հնարավորությունը ստեղծում եմ բոլոր այն մարդկանց, ովքեր եւ սիրում են խմբում աշխատել, իհարկե անկախ վճարունակությունից, եւ այն մարդկանց համար, ովքեր միգուցե վճարի հետ կապված նեղվում են հոգեթերապևտիկ աշխատանք կատարել, բայց այդ թվում կարիքը ունեն։ Միացեք ամենակնոջ արգելիներս։ Ամսական վճարը ընդամենը 3000 դրամի սահմաններում ինչ որ գումար է, դա մոտավոր արտերկրում ապրող իմ ցելի հետևորդներին ասեմ մոտավոր 7 եվրոյի սահմանի ինչ որ փոքրիկ գումար է, մեկ ամսվա բաժանորդագրության վճարն է։ Եվ ասեմ, որ մինչև 100 հետևորդը այս գինն է լինելու, նրանից հետո գինը փոխվել է, այնպես որ հələ 100-ը չենք հավաքվել, բավականին շատ ենք, բայց 100-ը չենք հավաքվել, այնպես որ շտապեք միանալ, հսկայական աշխատանք ենք տանելու։ Այս ամեն ինչի լինքը դուք կգտնեք նկարագրություններ եւ մեկնաբանություններ բաժնում, այնտեղ կանանց բոլոր թեմաների հետ աշխատել ենք եւ անցնել ենք հոգեթերապևտիկ աշխատանք եւ ֆիզիկական խնդիրների տարբեր պրոֆիլակտիկ աշխատանքների մասին ինֆորմացիա ստանալու շատ մատչելի ձևով եւ խոսել ենք բոլոր սուր թեմաներից, ինչ թեմաներից որ չեն խոսվում բաց հարթակներում հարգելիներս։ Ինքնաճանաչում, ինքնագնահատական քաշի խնդիրներ, հարաբերություններ, սեռական հարաբերություն, նպատակներ, աշխատանք, կարիերա, ամեն ինչ կնոջ ինքնակրթման, ինքնազարգացման համար։ Այնպես որ միացեք, շատ հետաքրքիր է։ Ինչպես եթե միանաք, վերևում եղած նյութի հասանելիություն կունենաք, այնպես որ կարող եք արդեն մի շաբաթ է սկսել ենք աշխատանքը, չգիտեմ եւ կփակցնեմ այս հոլովակը, բայց արդեն սկսել ենք, դուք կարող եք վերևի նյութերով անցնել առաջ, ինքնագնահատական թեմայից ենք սկսել։ Մի խոսքով միացեք, շատ հետաքրքիր է։ Ես սպասում եմ ձեզ, որովհետև անընդհատ մենք կապի մեջ ենք, ինչ որ մեկը կոմենտ է գրում, ես արձագանքում եմ, շատ հետաքրքիր կապի մեջ ենք իրար հետ, խմբային աշխատանք ենք կատարում։ Ուրեմն կատակ պատմությունը հետևյալն էր, իրական պատմություն է։ Այս վերջերս գնացի ընկերուհուս պապան վատառող չէր, հիվանդանոց այցի գնացել եւ այդ պերիոդում մի քիչ ոնց որ լավ էր իրեն զգում, պատմեց հետևյալ պատմությունը, որ իրանց գյուղի բարեկամներից ինչ որ մեկի սկեսրայրը մահացել է եւ բանը հարսը նոր գնաց դեղերը ափսոսել է ու վերցրել է միանգամից խմել է ճշմարտ է մարազմա չէ իրական պատմություն է ժողովուրդ իրական պատմություն ու մի խոսքով ճշմարտ դեղերը խմել է մի բուռ ասել է ափսոսեցի դե բա չէի թափելու նոր էի կարել ու ճշում է իջել է, չգիտեմ, դո երիկամային անբավարարություն, զորով ես կնոջը փրկել են, շտապ են կանչել, մի խոսքով։ Հազիվ հանել եմ ոտի, հիմա ինչ եմ ուզում ասեմ, այս բաներ մի արեք, սիրելիներս, անկախ նրանից ում վրա ինչ դեղ է լավ ազդել կամ չի ազդել, պետք չի ուրիշ առաջարկները, ուրիշի դեղորայքը ընդունել, ձերը մի հատիկն է եւ ձեր համապատասխան, հա։ Այնպես որ խնդրում եմ սպეციფიկ մոտեցեք ձեր հարցին։ Եվ հարգելնես, իհարկե դուք կարող եք միանալ իմ Instagram-յան ալիքին, գնալ իմ կայք Sona Հայրապետյան.am, որոնց լինքերը էլի կփակցնեմ ներքևում,
նկարագրություններ ու մեկնաբանություններ բաժնում, իմ կայքում կարող եք գնել քաշիչեցման սննդակարգերը, ինքդ քեզ հոգեթերապևտ, հոգեբանական օրագիրը, եթե չեք ուզում ամենագինին միանալ, ինքներդ ձեր հետ մենակով աշխատել։ Մի խոսքով բավականին շատ առաջարկներ կան, ես այսքան աշխատում եմ ձեր համար, որ դուք լավ լինեք, հասկանում եք, այսքան հնարավորություն եմ ձեզ տալիս, ընտրեք որևէ մեկը եւ աշխատեք ինքներդ ձեզ հետ, մի ծուլացեք, կյանքը ձեր մի հատ է եւ որոշեք, որ դուք լավ եք ապրելու, այս որոշումից է կախված, դուք լավ կապրեք թե չէ, եթե որոշում եք լավ եք ապրելու, ուրեմն անում եք, աշխատում եք ամեն ինչ, մի ծուլացեք, ընտրեք ձեզ համար ամենալավը։ Եվ սկսեք, այո, եթե նեղված եք, հուսահատված եք, տխուր եք, սկսեք հոգեթերապևտիկ աշխատանքից, մնացած արդեն ինքնաստինքյան կգա։ Դե բոլորին մաղթում եմ առողջություն հարգելիներս։ Կապի մեջ կիսվեք այս հոլովակով, կիսվեք, ինչ որ մեկի համար կարա օգտակար լինի եւ լայք։ Լավ եղեք, ցտեսություն։